Սիմոն Աչիկգյոզյան, դեդ, Արցախյան ազատամարտի ավագ սերնդի հրամանատարներից, ծնվել է 1939 թվականին Ռումինիայի Գալաց քաղաքում։ Ցեղասպանությունը վերապրածի որդի էր եւ 1946 թվականին ընտանիքով վերադարձավ Հայաստան։ Խորհրդային տարիներին երկրաբան էր, գիտնական, դասախոս, պոետ էր ու նկարիչ։ Ուսանողներին գործնական պարապմունքների տանելը վերածվում էր հայրենասիրական արշավների։ 1988 թվականի Սպիտակի երկրաշարժից հետո Աչիկգյոզյան Նախետի գոտում ղեկավարում էր երկրաշարժաբանների միջազգային ջոկատը։ Արցախյան շարժման առաջին օրից հրապարակում էր սահմանային առաջին կրակոցից Խրամատում։ Թվականին Սիմոն Աչիկգյոզյանն անդամագրվում է Արաբոկ ամավորական ջոկատին և մասնակցում Եղեգնաձորի շրջանի Գնիշիկ, Երասխ, Արենի, Խաչիկ, Նոեմբերյանում Ոսկեպար և Սամանամերձ այլ գյուղերի ինքնապաշտպանական մարտերին։ 1990 թվականին ուսուցիչ հրամանատարն ընտրվում է Երևանի քաղխորհրդի պատգամավոր, կարճ ժամանակ մասնակցում Գերագույն խորհրդի աշխատանքներին, Էկոլոգիայի հանձնաժողովի կազմում, սակայն նորից մեկնում է ռազմաճակատ, Շահումյանի շրջան 1991 թվականի ապրիլի 19-ից ստանձնելով Մարտունաշենում Արաբո ջոկատի հրամանատարությունը։ Որն է աշխարհն Հայաստան, մի տեսայ Ռուսաստան, որ յուր զորությամբ գերել ես աշխարհ, ազգին կյակրան, հավիտյան կորան, չէ, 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 սխալ է, սխալ է, մեր աշխարհն այլ է, մեր աշխարհն այլ է։ Գետաշենի և Մարտունաշենի ուղությամբ շուտով սկսվում է խորհրդային բանակի օղակորցողությունը։ Դեսանտային դիվիզիային կանգնեցնելու փորձ անակնկալի է բերում հարձակվողներին։ Մի քանի տասնյակ ազատամարտիկներով առանց լուրջ տեխնիկայի Աչիկգյոզյանի ջոկատն ընդունում է մարտը։ Տեսնելով, որ ջոկատը վիրավորներ ունի և որ ուժերը խիստ անհավասար են, Աչիկգյոզյանը մնում է կռվելու, իսկ մյուսներին հրամայում է նահանջել։ Դա 1991 թվականի ապրիլի 30-ն էր։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։